Բարիոր բոլորին, մեդիակենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում կրթության ոլորտի խնդիրները նախընտրական ծրագրերում թեմայով։ Մեր այսօրվա բանախոսներն են Ազատ դեմոկրատներ կուսակցության ներկայացուցիչ Անահիտ Բախշյանը եւ Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Ռուզաննա Մուրադյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեդիակենտրոնում հյուրընկալվելու համար։ Հաջողության գլխավոր երաշխիքը կրթված սերունդն է, բարեկեցության աղբյուրը, գիտելիքը։ Մեր երազած երկիրը ինտելեկտուալ Հայաստանն է, հետևաբար կրթությունը պետք է լինի որակյալ ու հասանելի բոլորի համար։ Որակյալ մասնագետները մեր երկրում միշտ պետք է լինեն պահանջված եւ զգան պետության աջակցությունը։ Տիկին Մուրադյան, սա ձեր նախընտրական ծրագրի կրթական հատվածից արված մեջբերում էր։ Ինչու չի հաջողվում հասնել այս կարևոր թիրախին, ինչ բացթողումներ են եղել անցած ժամանակահատվածում ձեր իրականացրած քաղաքականության մեջ, թեև դուք ախտորոշումը նշել եք, և ինչպես եք տեսնում այդ բացթողումների լուծումը։ Շնորհակալություն, ես շատ կարևորում եմ հատկապես այս պահին ընթացող նախընտրական քարոզարշավում ձեր ուշադրությունը, որ կենտրոնացրել եք ծրագրերի կրթական հատվածի վրա։ Սա շատ կարևոր է, որովհետև իրականում երկրի եւ պետության հենքը այն կրթական համակարգն է, որը տալիս է մասնագետներ տարբեր ոլորտներում։ Եվ կրթությունը այն ոլորտն է, որն անցնում է բոլորի ընտանիքներով, հետևաբար նաեւ բոլորի հսկողության, վերահսկողության, ուշադրության եւ շահառուները այսօր ավելի շատ կարելի է դիտարկել ոչ թե անձերին, այլ հենց ընտանիքներին, որը դարձյալ պետության հիմքն ու հենքն է։ Այսօր կրթված հասարակությունը դա ինքնին արդեն պետության զարգացման կարևորագույն պայմաններից մեկն է, եւ մենք բոլորս փորձում ենք ունենալ այդ կրթված հասարակությունը։ Եթե ես գամ տարիների հեռվից եւ փորձեմ ներկայացնել նորանկախ Հայաստանի արդեն նոր կրթական համակարգով գործունեությունը, ապա պիտի հիշեմ 98-99 թվականներից կրթական բարեփոխումների այն ծրագրերը, որոնք Հայաստանի Հանրապետությունը ստանձն առավ իրականացնելու։ Կրթական բարեփոխումների ծրագրերով ես փուլերով չասեմ, բայց ասեմ, որ մենք հիմնական մասը բարեփոխումների փորձեցինք իրականացնել։ Արդեն մեր հայկական դասագրքեր, նոր չափորոշիչներ, ուսուցիչների վերապատրաստում այդ չափորոշիչներով աշխատելու գնահատման նոր համակարգ, կրթական հաստատությունների ապակենտրոնացում, նաև կառավարման առումով խորհուրդներով կառավարում, խորհուրդների ձևավորում, ավակ դպրոցների տեղեկատվական տեխնոլոգիաների մուտքը, դպրոցներ արդեն տեղեկատվական տեխնոլոգիաների օգտագործումը ոչ միայն դասապրոցեսում, այլ նաև դպրոցի կառավարման մեջ էլեկտրոնային ռեսուրսներով։ Այսօր արդեն մենք ունենք ավակ դպրոցներ եւ ունենք նաեւ նախակրթարաններ, որոնք դպրոցների հենքում են, այսինքն նախակրթարան դպրոց այս կապը մենք տեսնում ենք նաեւ բարեփոխումների մեր այս վերջին ծրագրի մեջ։ Պիտի ասեմ, որ ունեցանք դպրոցաշինության ուղղությամբ բավականին ձեռքբերումներ, երբ դպրոցի շենքերը վերանորոգվեցին, միջավայրը կարգավորվեց, կահավորվեց, համապատասխան նոր կահույքով, գույքով, լաբորատորիաներով, ունեցանք ամբողջովին ջերուցվող դպրոցներ Երևան քաղաքում եւ հիմնականում մարզերում, ունեցանք շատ նշել հստակ թվեր, որովհետեւ ասում եք ունեցանք կառուցված դպրոցներ կամ բազմաթիվ հստակ թվերը ես ինձ հետ բերել եմ, դա մեր հաշվետվության մեջ կա նախարարության տարեց տարի դրանց աճը, եւ ես կարծում եմ, որ դրանք տարբեր զեկույցներում նաեւ կան, առկա են, եւ պարզապես պետք է ես խոսեմ տենդենցի մասին, որ այդ ոլորտներում ունեցանք մենք հաջողություններ, բայց հաջողություններ ունեցանք, որ զարգացման այդ տեմպը մենք փորձում ենք իրագործել, բայց այդ տեմպը մեզ չի բավարարում, որովհետև մենք դեռևս չենք հասել այն ցանկալի արդյունքին, չենք հասել այն նշաձողին, ինչով որ պիտի համարենք կրթության համակարգի բոլոր խնդիրները լուծված։ Եվ ձեզ պիտի ասեմ, որ աշխարհի փորձն է ցույց է տալիս, որ դեռևս որևէ տեղ այդ վերջնական արդյունքին չեն հասել, որտեղ կրթության համակարգը ինքը շատ դինամիկ համակարգ է եւ գործում է փոփոխությունների մեջ, եւ միաժամանակ պետք է կարողանան նաեւ փոփոխություններին համընթաց իր ծրագրերը իրականացնել։ Այնինչ դուք ասացիք, թվարկեք խնդիրները, կարող եմ թվարկել, որտեղ մենք խնդիրները շատ լավ ախտորոշել ենք, ինչպես դուք ասացիք, վեր ենք լուծել եւ դրանք դասակարգել ենք ըստ առաջնահերթությունների եւ փորձում ենք տալ լուծումներ։
Եթե կարի հարցը հետևյալն էր, այսքան կատարված բարեփոխումների տարիներ տևած արդյունքում կան լրջագույն խնդիրներ, որոնք ինքներդ հետ ախտորոշել եք։ Ես ուզում էի, որ անդրադառնանք այն գլոբալ խոչընդոտներին, որոնք ձեզ թույլ չտվեցին ավելի լավ աշխատել, եւ ինչպես եք այդ խոչընդոտները հաղթահարելու այս անգամ արդեն ներկայանելու խոստումներով առաջիկա 5 տարիների համար։ Գիտեք, շատ լավ հարց եք տալիս եւ հարցը կարծում բոլորիս սրտից է, որովհետեւ ընդհանրապես խնդիրները դրանք առաջանում են այն դեպքում, երբ որ չի բավարարում կամ պակասում է այն, ինչը որ պիտի տանել քեզ դեպի քո դրած նշաձողն ու նպատակը։ Մենք կրթության զարգացման պետական ծրագրում 2010-15 ծրագրում նշել էինք այն ուղղությունները, որոնց ուզում ենք հասնել, եւ դա համարում ենք մեր նշաձող, բայց այնուամենայնիվ կան, ասենք, ոլորտներ, որտեղ կրթության մեջ ներքին ոլորտներ, որտեղ մենք դեռևս ունենք այդ խնդիրները։ Խնդիրը կոնկրետ էստեղ ինչն է, տեսեք, մանկավարժի պատրաստվածության մակարդակը մենք համարում ենք խնդիր եւ համարում ենք, որ մանկավարժը պետք է անընդհատ շարունակաբար կրթվելու, վերապատրաստվելու, դասավանդման նոր մեթոդներին տիրապետելու հնարավորություններ անթատ ունենա, եւ այսօր դա մենք փորձում ենք իրականացնել, բայց որքանով է ստացում, կարողանում ենք մենք արդյոք ամբողջովին բավարարել այն պահանջը, ինչ որ դրել ենք։ Հիմա ես ուզում եմ, որ մենք գանք նաեւ մեզ մոտ վերջերս քննարկվում էր ազգային ժողովում ծրագրային բյուջետավորման խնդիրը, երբ կրթության բյուջեն փորձում ենք բերել ծրագրային բյուջետավորման, այսինքն ոչ թե միջոցը տրամադրենք, միջոցից փորձենք ինչ-որ խնդիրներ լուծել, այս առաջադեմ քայլ է, որին դեռ պիտի հասնենք ամբողջովին, դնենք վերջնական արդյունքը, նպատակը, եւ այդ վերջնական արդյունքից գանք դեպի այն միջոցները, ինչը որ պիտի տրամադրվի կրթության ոլորտին։ Ընդհանրապես կրթության ոլորտին տրամադրվող գումարները միշտ էլ քիչ են։ Այսօր խնդիրներ ունենք մանկավարժների անընդհատ շարունակական կատարելագործման, այսօր խնդիրներ ունենք նախադպրոցական ցանցի ընդլայնման, որի հաջող օրինակ արդեն Երևան քաղաքում ունենք, բայց չգիտես ինչու, տեսեք, ասում եք, որը խոչընդոտեց, մենք սովորաբար չենք խոսում ձեռքբերումների մասին, եւ մենք մեր ծրագրերում չենք խոսում դրա մասին, բայց պիտի չենք ասում, որ Երևան քաղաքում նախադպրոցական հաստատությունները բոլորն անվճար են, ասում ենք, այ մարզերում անվճար չեն, ու դա մարզերում չկա դա, այլ դա, եւ դա դրվում է շատ ու շատ նախընտրական ծրագրերում որպես կարևորագույն, այ հիմա մենք գալու ենք եւ դա մարզերում անելու ենք։ Սովորաբար երբ է խնդիրը ավելի արագ լուծվում, երբ այն կառուցվում է արդեն արվածի վրա եւ չի կարելի այսպես օթի մեջ կեսից գալ ու ասել, ես եկել եմ այս խնդիրը լուծելու, բայց դրանից առաջ այդ խնդրի լուծման հետ կապված կան քայլեր, միգուցե ասենք եկել ենք բարելավելու, եկել ենք ասենք ավելի արդյունավետ դարձնելու այս մասը, բայց կա լուծված խնդիրներ, պիտի դրանց հետ մենք նաեւ հաշվի նստենք, տեսնենք, որ կարողանանք ավելի ճիշտ մեր ուժերը կենտրոնացնենք, մեր ռեսուրսները, արդեն արկա խնդիրներ ուտեմ, մենք խնդիրներից չենք հրաժարվում, խնդիրները մենք մատնանշել ենք մեր ծրագրում։ Տիկին Բախշյան, կխնդրեմ, այո, այո, համեցեք։ Մեր հասարակությունը, հասարակության մեջ հարցը ինչպես էր, ինչպես անենք, որ կրթված, չէ, կրթված հասարակ մեջբերումն է ասում, որ որակյալ մասնագետները մեր երկում միշտ պետք է լինեն պահանջված եւ զգան պետության աջակցությունը, այ դրան հասնել։ Այո։ Հիմա եթե այդ հարցին ուղիղ պատասխանեն, ապա որակյալ մասնագետներ ունենալու համար պետք է որակյալ կրթություն ապահովենք։ Որակյալ կրթության համար ֆինանսավորում է պետք։ Պետական բյուջեն ամեն տարի կրճատում է կրթության ֆինանսավորումը։ 2011-15 թվականի զարգացման ծրագրով նախատեսված էր 15 թվականին հասցնել 4% հնայի 4%-ը։ Մենք 16 թվականին 2.3%-ով նիկերբ փակեցինք։ Դա նշանակում է, որ եթե աստիճանաբար ֆինանսները պակասում են, ուրեմն հնարավոր չի առաջընթաց ապահովել։ Ինչ էլ ասենք, դրանք օդի մեջ խոսքեր։ Հիմա բացի դրանից զարմանալի երկու փաստաթուղթ պիտի նշեմ, որտեղ հակասություն կա։ Պետական 16-18
թվականների միջնաժամկետ ծրագրով 16, 17, 18 թվականների կրթության ֆինանսավորումը նվազում է։ Նվազում է, փաստը, բանը, ունեմ թվերը։ 263, եթե թույլ կտաք, 16 թվականին, 17-ին 254, 18-ին 245։ Շատ լավ, հիմա տեսեք ոնց է նվազում, 245, 16-ին գրած է 250-60 քանի, չի եղել, ուրեմն 17-ին էլ չի լինելու, 18-ին էլ չի լինելու, բայց նայեք, 16-25 թվականների կրթության զարգացման պետական ծրագիրը երևի թվերնելու, ընդեղ էլ աճ է նախատեսել։ Հիմա եկեք հարցնենք Հանրապետական կուսակցությանը, թե կամ վարչապետին, կամ նախագահին, թե ոնց է լինում, որ երկու պետական այդպիսի կարևոր փաստաթղթերում այսպիսի հակասող թվեր են ամրագրում, և ոչ մի հոշ չկա, որ մենք կրթության ֆինանսավորման մեջ պիտի ունենանք ավելացում։ Որտեղ ֆինանսավորում չի լինի, այնտեղ չի լինի։ Հիմա ես շատ կոնկրետ հիմնանորոգվող դպրոցների վերաբերյալ։ Ժողովուրդ, այսօր Հայաստանի Հանրապետությունում 460 չհիմնավորող, չեմ ասում այնպես մի քիչ, դպրոցներ ունենք, մարզերի դպրոցները հիմնականում չջեղուցվող են, շատ լավ հիշում եք բոլոր պատմությունները, ես կարող եմ դեռ պատգամավոր եղած ժամանակվա իմ բաները ցույց տալ, թե ինչպիսի անխղճությամբ են դպրոցների հիմնանորոգման տրամադրված գումարները վատնվել, և մինչև օրս այդ դպրոցները խելքի չեն գալիս։ Տեսեք, մանկապարտեզների հետ կապված, հիմա ես ձեզ մի փաստ եմ ասելու, որ շատ ուզում եմ, որ եթե ես ուրուզանան հայտնվենք ազգային ժողովում, ապա միասին այդ խնդիրը պիտի լուծենք։ Որն է այդ խնդիրը? Երևանում կար պարտեզ, մանկապարտեզը Սեբաստիա մանկապարտեզը, շատ Վերոնիկայի մանկապարտեզ, հայտնի, գեղեցիկ, բոլոր դիրեք, այդ մանկապարտեզը 2008 թվականի ավականու, Մալաթիա Սեբաստիա ավականու որոշմամբ տրվել է Ալեքսանյան ընտանիքին, անհատույց, 50 տարի ժամկետով, 2008-ին, 2009-ին սեփականոր շնորման թուղթ ունի, վկայական իմ ձեռքին է, ոնց է, որ 2005-ին ընդունված նախադպրոցական կրթության օրենքում արգելված նորմը իրականացել, ոնց է այդ շենքը տրվել բանին, և մինչև որս չի աշխատում, խոստացել են վերականգնել, և ես շատ փաստեր ունեմ։ Եթե թույլ կտաք, լսենք ձեր արդեն բարձրացրած երկու կարևոր հարցերի հետ կապված Տիկին Մուրադյանի պատասխանը, ապա դուք կշարունակեք, Տիկին Մուրադյան, կխնդրեմ նախ անդրադառնալ ֆինանսավորման նվազման հետ կապված Տիկին Բախշյանի հարցադրմանը, ի հակառակ համապատասխան փաստաթղթում ամրագրված աճի, ուրեմն, ամրագրմանը։ Գիտեք, ես չեմ կարծում, որ այստեղ մենք պիտի մեկը հարցնա, մյուսը պատասխանի, մենք այստեղ պիտի արտահայտենք ընդհանուր մտահոգություններ կրթության ոլորտի, և այդ ընդհանուր մտահոգություններն էլ արտահայտում են։ Պատասխանը չունեմ։ Ինը կատի ունեմ, պատասխան ունեմ, իհարկե ունեմ։ Պատասխանը հետևյալն է, որ մենք, քանի որ դուք գիտեք, թե ինչ տարածաշրջանում ենք գտնվում, և գիտեք նաև մեր երկրի խաղաղության գինը, խաղաղ վիճակը պահպանելու գինը, մենք տարեց տարի մեր պետական բյուջեով մեծացնում ենք նաև պաշտպանության ոլորտին տրվող ֆինանսավորումը։ Ինչ խոսք ես սկզբում էլ ասացի, որ կրթության տրվող ֆինանսները բավարար երբեք չեն կարող լինել, այդ տեսեք Տիկին Բախշյան նշեց, որ 400-ից ավելի դպրոցներ դեռ կան, որոնք չջեռուցվող, վերանորոգված չէ, հիմնանորոգված չէ, հիմնա վերանորոգված են, այո, բայց այդ 400-ից ավելի դպրոցները 1400 դպրոցների մեջ են, չէ, այսինքն արդեն 1000-ը մենք 400-ից ավել դպրոցի երեխա, այո, այո, պատարակ պայմաններում է, ասենք լավ, 1000-ը կա, 400-ը, ոչ, Տիկին Բախշյան, մենք չենք ասում լավ, հակառակ դեպքում մենք մեր ծրագրերը չենք տանի դպրոցաշինության
տեմպերը այդքան չենք ավելի զարգացնի, իհարկե չենք ասում լավ, բայց երբ մենք ստացել ենք այդպիսի վիճակով, եւ այսօրվա խնդիրները իմիջիայլո ձեզ ասեմ, դրանք ոչ միայն այս պահին առաջացած խնդիրներ են, այլ նաեւ եկած մեր անցյալից եկած խնդիրների հետևանքներ, որոնք մենք լուծելով փորձում ենք գնալ առաջ։ Մի անգամից չենք կարող բոլոր դպրոցներում ունենալ 100% անոց կրթության այնպիսի միջավայր, որ համարենք, որ ամեն ճարված է, ինչ խոսք, բայց այդ ուղղությամբ շատ կարևոր է, որ մենք նայենք, տեսեք, ասում ենք 1400 դպրոցից դեռևս ունենք 400 դպրոցներ, որոնք այդպես են, այո, բայց եկեք դրա կողքին ասենք, որ այսօր կրթության համար անհրաժեշտ տեղեկատվական տեխնոլոգիաներից օգտվելու հնարավորություն համարյա թե 1400 դպրոցներն ունեն, այսինքն մենք փորձում ենք երեխային կրթության առաջընթացից հետ չպահել, այդ պայմանները, որտեղ շենքային պմենք, գիտեք, մեր ազգը դարերով իր երեխային ուղարկել է կրթության եկեղեցիներում, ուղարկել է կրթության չնայելով պայմանները, բայց սրանով չենք ուզում մենք հավաստիացնել, որ Տիկին Բաղշյանը այս պահին փորձեց հիմնավոր խնդիր ներկայացնել, եւ սրանով արդեն, եթե սա լուծվեց, կրթական համակարգի բոլոր հարցերը լուծվում է։ Դուք ավելի լավ հարց բարձրացրեցիք, երբ ասում եք մանկապարտեզների հետ կապված մենք ունենք բան։ Եկեք ավելի լավ է մեր, ինչպես ասացիք, ուժերը միավորենք, որպեսզի տեսնենք որևէ շենքի, որևէ քառակուսի մետր, որևէ հատված, որը որ կրթական նպատակին չի ծառայում, ապա փորձենք գոնե այդտեղ այնպիսի կրթությանը աջակցող ծառայություններ մատուցենք, որոնք կլինեն արտադասարանական, արտադպրոցական, մշակութային, որոնք ուղղակիորեն նորից կծառայեն կրթությանը։ Եվ այս ուղղությամբ էլ մենք ունենք նաև քաղաքականություն։ Իրականում մի անգամից չենք կարող 400 դպրոց, բայց ամեն տարի մեզ մոտ դպրոցաշինության ցանկում դպրոցների թիվը ավելանում է։ Այսինքն այս արդյունքից այս պահին կարծում եմ, հավասարակոսելու հնարավորություն են ձեռք, շնորհակալություն։ Ուրեմն Տիկին Բաշյան, ամենակարևոր բանը ասեմ, Արցախն էլ նույն մեզից ավելի վատ այդ պաշտպանության առումով վտանգավոր վիճակում է, բայց Արցախում տնտեսական աճը 12% է, Հայաստանում 0.2%։ Հիմա ո՞նց կարող եք այս երկու փաստը կողքի դնել ու ասել, այդպես հիմնավորել, ինչպես ասեցիք, Ռոզան ջան, այդ չէ, մի պատասխանի, հե, հաջորդը, տեսեք, Ռուզան, մենք պատասխանը տեղ չկա, ցավը տանեմ, չկա, որովհետև այն հիմնավորումները, որ ասվում են, դրանք համոզիչ չեն։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ասել, մենք Եկեք չտրշենք, տանք մի վարկյան, մինչև դուք հիշեք, այդ դեպքում կընտրեմ, համեցեք պատասխանը Արցախի հետ համադրության հետ կապված, համեցեք։ Ես հարապես ուզում եմ մենք համադրվենք մեր ընթացքի տեմպերի հետ։ Եվ եկեք մենք համադրվենք նրա այդ, որ մենք հասկանանք, հեռնենք, բրցնենք, վերանանք։ Եկեք դեմագոգելույթը, այդ տեմպերը պետք չի։ Տիկին Բաղշյան, այդ դեմագոգ ցավս մի տարեք, այդ դեմագոգելույթը ոչ ձեզ ասազում, ոչ ինձ, մենք կրթության ոլորտի լուրջ մարդիկ ենք, եկեք չտրվենք, գներես, եկեք որակում ենք, ներում եմ ուզում ավելորդ տեղում է, այդ հեռնենք այդ դեմագոգիայից, լսեք, ներողություն, եթե կարելի է, ֆինանսա, ես հարց հնչեցեմ, այդ դեպքում որակումներ, չէ, Տիկին Մուրադյան, եկեք հարցերով արդեն գնանք, որպեսզի ես որակումների դաշտից դուրս գանք։ Կոնկրետ հարց եմ տալիս, Տիկին Մուրադյան, ձեր նախանշած հիմնախնդիրների հետ կապված, գիտելիքահենք պետություն ունենալու, կրթությունը դնելով առաջին տեղում, արդյոք հնարավոր է դա իրականացնել ֆինանսավորման նվազման պայմաններում։ Հարցը կոնկրետ ձևակերպեցի, խնդրեմ։ Շատ լավ ձևակերպեցի, հենց եկակ նրան, որ ես պիտի խոսեմ հենց նրա մասին, ինչ ուզում է ասել։ Տեսեք, մենք ինքներս գնահատել ենք, չէ՞, մեր երկրում ինչպիսին է տնտեսության վիճակը, եւ կարծեմ այդ գնահատականը բազմիցս հնչեցվել է։ Եվ մենք գնահատել ենք, որ մենք կարիք ունենք փոփոխելու, համակարգային փոփոխություններ անելու, ընդհանուր մինչև երկրի կառավարման ձևը փոխելու։ Եվ այդ փոփոխություններին էլ միտված սահմանադրական այն բարեփոխումները, որը մենք իրականացրեցինք, և որը ապահովում է խորհրդարանական արդեն կառավարումը, և որը իր հետ բերելու է
արդեն վերահսկողական ֆունկցիայի մեծացում իր հետ բերելու է ընդդիմադիր դաշտի մասնակցության ավելացում երկրի կառավարմանը եւ իր հետ բերելու է իրականում կարող ուժերի ներգրավմանը, անկախ թե ինչ խավի ներկայացուցիչ են եւ անկախ թե որ դաշտից են ընդդիմադիր իշխանական եւ այլն։ Այսօր այդպիսի գործելավոճ է որթեգրել իշխանությունը, եւ այդ գործելավոճի արդյունքում է, որ այսօր մենք ուզում ենք, որ մեր փոքր ռեսուրսներով, դրանք այն մարդկային ռեսուրսներն են, որոնք կապ չունի, թե որ ընդդիմադիր խմբի մեջ են, մեծ խնդիրներ պիտի լուծենք միասին, եւ այդ միասին լուծելու հնարավորությունը տրված է, փոխել ենք համակարգ ամբողջովին, փոփոխությունների արդյունքում ակնկալում ենք, որ այդ խնդիրները ձեզ հետ միասին ձեռք բռնած լուծելու ենք, որովհետեւ երբ որ դուք հայտնվեք խորհրդարանում, իսկ ես հույս ունեմ, որ ձեր ընտրողները այդքան ճաշակ կունենան, որ կրթության ոլորտի մի կարևոր ներկայացել գործուղեն խորհրդարան, սա ձեզ գովազդի կողմից, ասեմ, որ պիտի կարողանանք մենք հասնել նրան, որ քննիչ հանձնաժողովները, որոնք պիտի ձևավորվի խորհրդանական կառավարման արդեն դաշտում, քննիչ հանձնաժողովներում լինեն մարդիկ, որոնք կոնկրետ խնդրին են արդեն գնալու, ոչ թե սպասելու ենք տաներ անցնի ու ասենք վերանորոգումները այնպես եղավ, որ շատ վատ վերանորոգումներ ացին։ Այո, ունեցանք դեպքեր, որտեղ վերանորոգումները, ես համաձայն եմ դրա հետ, բայց ինչ ընթացք եղավ դրա հետ կապված, եղավ, որովհետև չեք էլի նույնիսկ այդպես եք ասում, չեղավ ընթացք, չեղան մարդիկ, որոնք պատասխանատվություն կրեցին, տիկին վաղշան Եղան մարդիկ, կոնկրետ հենց նաև այն դպրոցը, որտեղ ես ղեկավարում, եղան մարդիկ, որոնք պատասխանատվություն կրեցին, եւ տեղում կանգնած ձեր նման դպրոցի տնօրենը, նաև ես էլ իմ մասով ասեմ, որտեղ շինարարության խոտան կար, մենք չընդունեցինք եւ մենք գլուխ բարձրացրեցինք։ Բացի դա նաև համապատասխան մարմինները զբաղվեցին նրանցով, ումով պիտի զբաղվեն, դա մեր անելիքը չի։ Իսկ հիմա սա արդեն ամբողջ երկրի մակարդակով կառավարման համակարգը տանում են նրան, որ այլևս որևէ խոտանի, այլևս որևէ խարդախության, այլևս կոռուպցիայի դեմ պայքարի, այլևս առկա խնդիրների, որոնք խոչընդոտում են այդ զարգացումները, պիտի պայքարենք բոլոր ուժերով, ոչ թե միայն ընդրության արդյունքում մեծամասնություն կազմած ուժերը, այլ նաև կառավարման այս ձևը հնարություն է տալիս բոլորին 3/5-րդով քննիչ հանձնաժողովներում նաև իրենց մասնակցություններով մասնակցեն երկրի կառավարման գործընթացին եւ կարևոր որոշումներ։ Համեցեք։ Ես ուզում եմ հատ-հատ ասել, թե վերջին 18 տարում 4 վարկային ծրագրերը կրթության բարելավման նպատակով ինչի համար է եղել եւ արդյունքում ինչ են ունեցել։ 99-2003 թվականին $15 միլիոն կրթական ուսումնական հաստատությունների ինքնակառավարում, ինքնավարություն եւ ապա կենտրոնացում։ Ունենք, չունենք։ Կառավարման խորհուրդները կան, բայց այդ կառավարման խորհուրդները կառավարվում են վերևից, իրենք չեն ապահովում ինքնավարությունը։ Հաջորդը։ $20 միլիոն 2004-2009 թվականին, նպատակը 12-ամյա կրթության եւ ակ դպրոցների կայացման գործընթաց։ Բոլորս կարող ենք ասել, կայացավ թե չէ։ Ժողովուրդ, այն փաստը, որ 2008 թվականի ընդունված ռազմավարությունը ավագ դպրոցների, որ բավական լավ փաստաթուղթ էր, ամբողջովին խեղաթուրվեց, որովհետև մարտպետները այդ նշված չափորոշիչներով չընտրեցին դպրոցներ որպես ավագ դպրոցներ, ոնց ուզեցին, այսինքն որտեղ ավերակ դպրոց կար, բոլորը հանձնեցին ավագ դպրոց, բան, եւ ամենակարևորը, պիտի մանկավարժական կոլեկտիվը լուծարվեր եւ մրցույթով ընտրվեր ավագ դպրոցի ուսուցիչը։ Չեղավ։ 20% հավելավճար պիտի ստանար ավագ դպրոցի ուսուցիչը, չեղավ։ Ամենաշատը 10% են ստանում։ Հաջորդը 31.5 միլիոն $ 10-14 թվականներին, նպատակը կրթական համակարգի զարգացումն ուղղորդել դեպի գիտելիքային տնտեսության պահանջները եւ այլն, ապահովել հանրակրթության եւ բարձրագույն կրթության մասնագիտական կրթության որակի աճ։ Հիմա կոնկրետ այս ծրագրի հետ կապված ես մի շատ կարեւոր բան ասեմ։ Այդ տարի այդ ծրագրով ուզում եմ մի հարցի անդրադառնալ, որ Տիկին Մուրադյանին էլ է հուզում, ուսուցիչների վերապատրաստման գործընթացը այդ ծրագրով գումար դրվեց եւ ինչպես օրենքում էր գրված, պիտի կազմակերպվեր մրցակցային պայմաններում, այսինքն պիտի կայանային
ուսուցիչների վերապատրաստման տարբեր կազմակերպություններ, պետությունը պետք է դպրոցին ֆինանսավորեր այդ գումարը վերապատրաստման, դպրոցը ինքը պետք է ընտրեր վերապատրաստող կազմակերպությանը, փոխանցեր եւ 2 տարի տևած այդ պրոցեսը, որը բավականին աշխուժություն մտցրեց ու ուսուցիչները այնքան գոհ էին, որտեղ ամեն մի կազմակերպություն ուզում է ավելի լավ անել եւ գրավել դեպի իրեն։ 2 տարի հետո, այսինքն բանկի փողերը վերջացան, մեր պետությունը ասեց, չեմ կարող, պրծավ, բենակրթության ազգային ինստիտուտ ունենք, միայն ինքը էլի մենաշնորը տրվեց կրթության ազգային ինստիտուտին, որը տարեկան 8000 ուսուցիչ պիտի վերապատրաստի, այսինքն այն ինչ որ օրենքով ամրագրված էր, որի վրա փող դրվեց, ընդհատվեց, վերջացավ, բայց ինչի համար փող դրեցին, որ պետությունը շարունակի, էլ չեմ ասում վերջինը, վերջինը բա 15-19 թվականներ 37.5 միլիոն, որտեղ 17 ավակ դպրոցների հիմնանորակման մասին է խոսվում, բայց հենց վերջին հաշվետվության մեջ կրթության նախարարությունը շատ կասկածիտակ է դնում, որ այնտեղ 17 դպրոց կհիմնանորոգվի, ասում է ամենաշատը 5-ը սկսել են, մնացածը չգիտեն երբ կսկսեն, որովհետև գումարը արդեն չի հերիքելու։ Այսպես ենք մենք վարկային միջոցները ծախսում։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում, որ դուք հենց սկսեցիք նաև այն ծրագրերից, որոնք իրականում ես եմ որպես խնդիր ներկայացնում, եւ հիմա ուզում եմ իլերում են ձեզ ասել, որ ավակ դպրոցների դուք ձեր խոսքում նշեցիք, դեռևս հայեցակարգի մակարդակում մենք բոլորս շատ մեծ հույսեր ունենք, որ պիտի կայանա։ Եվ այդ մեծ հույսերն էին, որոնք դարձան ծրագիր, հանձնվեցին թղթին, ներկայացվեց համապատասխան կառույցին եւ ստացվեց ֆինանսավորում։ Հիմա դուք տեսեք ինչ հայտարարություն է կամ ասում եք, այսքան գումար տրվեց ավակ դպրոցին, եղավ, չեղավ, ոչ, եղավ, բայց լավ չեղավ։ Եկեք ուրեմն հստակ ասենք, ավակ դպրոցներ չունենք այսօր, ունենք։ Դե հիմա, բայց ուրեմն դե ուղեք ձեր խոսքը, որտեվ այսպես չի, նայեք, ուղեք, որտեվ չի կարելի, մեզ լսում են մարդիկ, հիմա տպավորությունը այնպեսին է, որ դուք այսպես ծայրահեղ փաստարկ եք բերում, այսինչ գումարը կար, եղավ, չեղավ։ Ուրեմն 100-ից 5-ին է հաջողվել։ Հա, ռուսան, բայց մի կարևոր բան եմ ասեմ, էլի։ Այո։ Այո, որովհետև այդ 5-ը կայացել է, որովհետև հաջողվել է։ Նորմալ տնորեն կա։ Բայց ինչպես եք չափել, դիկին։ Չափել եմ։ Ես կասեմ 5-ի միաչափման միավորներն ասեք, մյուսներին էլ չափենք, որտեվ ես համոզված եմ այդ 5-ին էլ դեռ չի կայացել։ 5-ն էլ դեռ չեն կայացել։ Այդ դեպքում կարող ասել, որ կա։ Այդ դեպքում ճիշտ չի ասել, որ չի կայացել։ Այդ դեպքում ճիշտ է ասել, կա, բայց ասենք որ անելիք ունենք այդտեղ։ Կա, ֆիզիկապես կա, առանձնացան դպրոցները։ Շատ ճիշտ նշում եք, սկզբնական շրջանում վատ շենքերը տրվեցին։ Այսինքն խնդիրներ են, որոնց հետ ես ձեզ հետ համաձայն եմ, ես ինքս է կարող եմ հիմա բարձրացնել մի շարք խնդիրներ, դուք գոնե գիտեք, որ ես տարբեր ատյաններից այդ խնդիրները բարձրացրել եմ եւ ստացել եմ որոշ հարցերում էլ նաեւ լուծումներ։ Հիմա նայեք, ասում ենք մենք վարկային ծրագրերով ուսուցիչների վերապատրաստումը շատ կարևորագույն հարց եք բարձրացնում։ Բայց նաեւ մի կողմից էլ ես մտածում եմ մյուս կողմից էլ նաեւ, մենք մեր պետության համար արդյոք մեծ շռայլություն չի ունենալ կրթության ազգային ինստիտուտ իր տարբեր մասնաճյուղերով մարզերում եւ ուսուցիչների վերապատրաստումը այս պահին, երբ մենք իրականում կրթության մեջ ունենք նաեւ այլ խնդիրներ, ասենք թողնել չհանձնել ազգային ինստիտուտին, այլ տալ կազմակերպության կազմակերպությունը։ Չընդունեին կարենքը, օրենքով են ամրագրել դա, դա կառավարության քիմքին չի, օրենքում գրել են մեխանիզմը։ Վերջացնեմ նոր, լավ, ես գիտեմ օրենքով են ամրագրել, դրա համար եմ ասում, ոչ բոլոր օրենքներն են, որոնք ավետարանական ճշմարտություններ են։ Բա, ես աշխատ օրենք։ Ահա, ուրեմն եկեք փոխենք օրենքը։ Եկեք արեք չանենք, դուք էլ եք համակարգից, դուք ձեզ համակարգում եւ այդ նույն կրթության ազգային ինստիտուտում նույն այդ պետության աշխատավարձով այնտեղ եք, որպեսի անեք այն եւ չխոսեք հարևանցի, խոսեք կոնկրետ մասնակցի կարգավիճակով եւ եկեք անենք, եւ մենք առաջարկը օրենքի պիտի ստանանք ազգային ինստիտուտից, առաջարկը պիտի ստանանք կրթության նախարարությունից, ու ես համաձայն եմ ձեզ հետ, որ այն հայեցակարգը, որ սկզբից գրվեց դպրոց կենտրոնների համար, ես էլ եմ դպրոցների մարկնեք, ես էլ եմ հրաշալի հիշում, որ դա շատ լավ առաջարկ էր, որտեղ ես ինքս մասնակցություն եմ ունեցել այդ հայեցակարգային խմբում քննարկումներին նաև։ Այդ հայեցակարգին իրականացմանը մենք դեռ վերջնականապես չենք ասել, որտեղ ավակ դպրոցում մենք այսօր ունենք խնդիր։ Ավակ դպրոցի մանկավարժը պիտի
տարբերվի հիմնական դպրոցի մանկավարժից, պիտի ընտրվի, եւ հիմա էլ այս ազգային ծրագիր ունենք, մենք գերազանցության կենտրոնները թերևս կգան լուծելու այդ հարցը, եւ ես կարծում եմ, որ այստեղ մենք պետք է մեկտեղենք մեր ուժերը, եւ դուք որպես այս պայնկրթության ազգային ինստիտուտի աշխատակից կուզեի դուք խնդիրը ներկայացնեք, ի՞նչն է պատճառը, որ այսօր մենք ավագ դպրոցում ունենք այսպիսի վիճակ, մանկավարժները լավ վերապատրաստված չեն, վերապատրաստումները հանձնեցին ազգային ինստիտուտին, բայց արդյունքը լավը չէր։ Ինչի՞ շատ վատ։ Կուզեի, որ դուք պատասխանեք այդ հարցին։ Ես ուսուցիչների վերապատրաստման որակը վերապատրաստողների որակից է կախված, շատ ուղիղ չէ։ Հիմա տեսեք, այդ վերապատրաստողները մանկավարժանի կրթության նախարարության ինչքան մասնագետ կա, ով աշխատանք ընդեղ վերջացնում է, բոլորին ուղարկում են կրթության ազգային ինստիտուտ։ Ճիշտ է, դե հիմա ի տարբերություն, ես պատրաստ եմ դուրս գալ, այ մարդ, եթե ես խանգարում եմ, բայց ես ընդեղ գործ եմ անում, ես օգնում եմ, այնքան որ ես եմ այդ հարցերը բարձրացնում, բայց մի կարևոր խնդիր եմ այստեղ, ուզամ, որ իմ վերաբերյալ կուզեի բարձրացնել։ Տես, ռազմավարությունը գրվեց այսպես, պիտի լինի տարական, հիմնական, միջնակարգ դպրոցներ եւ ավագ դպրոցներ։ Տես, բերեցին քաղաքում, որտեղ ավագ դպրոցներ պիտի լիներ եւ հիմնական դպրոցներ, այսօր մենք ունենք 14 միջնակարգ դպրոց։ Վերջինը 2 տարի առաջ Սարյաթաղի դպրոցը դարձավ միջնակարգ։ Դա կոնցեպցիային խանգարում է, կողքի հիմնական դպրոցը մեռնում է, ծնողը ուզում է, այո, պիտի այդ խնդիրը շատ կտրուկ դրվեր եւ այդպես լուծվեր։ Բաքունցի դպրոցը Գորիսի, այն մարսպետի բզբզելով այդ դպրոցը դարձավ միջնակարգ, ուրեմն գրվում է ավագ դպրոց 1-ից 12-րդ դասարան։ Այսպես բան, Տիկին Բախշյան, ես առաջարկում եմ արդեն նաև ձեր մատնանշած հիմնախնդիրների հետ կապված ներկայացնեք, ինչ լուծումներ եք դուք առաջարկում ձեր քաղաքական ուժը եւ ինչպես եք անել։ Ասեմ, ուրեմն ամենա մտահոգող բանը, խնդիրը, որ ես ունեմ եւ որի ուղղությամբ քայլերը ինչ պիտի անեմ հիմա կասեմ, չնայած կասի չեմ ասելու, դա կառավարման դպրոցների ինքնավարության, ինքնուրույնության եւ ապակենտրոնացման հասնելն է, որը պիտի արվի երկու օրենքում լուրջ փոփոխություններ անելով։ Դրա մասին ես, եթե հասնեմ ընդեղ, անպայման անելու եմ։ Դա ապակենտրոնացնել կառավարում, իսկապես ապական դպրոցի տնորենին, մանկավարժներին տալ ինքնուրույնություն, ինքնավարություն, եւ դպրոցի տնորենը հասկանա, որ ինքը հաշվետու է դպրոցի ծնողների եւ մանկավարժների առաջ եւ երեխաների առաջ։ Սա շատ կարեւոր բան է, ոչ թե մարսպետի առաջ։ Երկրորդ կարևոր բանը ուսուցչի աշխատավարձի խնդիրն է։ Ուսուցիչը օրենքում մենք 22 ժամ 2009 թվականին ամրագրեցինք, որովհետև կառավարությունից լսել էինք, որ ուզում են դրույքը 28 ժամ դարձնել։ Դրա համար ասեք, եկեք գրենք 22-ը։ Հիմա առաջարկում եք 18-ը։ Ռուզան, 28-ին ուզում մենք 1022-ի վրա ասվածտողի, ոչ, չեմ բարիշել, չեմ բարիշել, դուք այն ամենայնի մեծամասնություն էիք, հա, 22-ը մնաց, հիմա այդ 22-ը պտի իչեցնենք 18-ի, նույն, որովհետև շատ, դե պայքարը իր, 5 տարին դեղ պայքարը իր հասնեի։ Եկեք չանձնավորենք, եկեք չանձնավորենք, այստեղ քաղաքական ուժերի դիրքորոշման համար։ Լավ, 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 ճիշտ ասած, այս հարցը երկուսից էլ հավասարաչափ շատ զգայուն ենք դրա նկատմամբ։ Դուք առաջարկում եք 18 ժամ։ Ուսուցչի, որպեսզի մենք իրան այդ նույն պարապած 18 ժամ համար նույն գումարը ստանա, գոնե կլինի աշխատավարձի բարձացում, նաև մարդը ժամանակ կունենա։ Իսկ մնացած ժամերը ով է լրացնելու, ինչ ռեսուրսների հաշվին։
Այդ 18-22 ժամը 4 ժամի տարբերությունը աշխատաժամանակի։ Ուրիշ ուսուցիչներ, այսինքն մենք կարող ենք ուսուցիչներին չեն վճարելու։ Իհարկե վճարելու են, բայց ստացելու է դրույքը 18 ժամ աշխատի, որ դրույք ստանա։ Այդ նշանակում է ավելի շատ մանկավարժներ աշխատատեղ էլ կլինի։ Մնում է պետությունը չասի բալը թանգե, այսինքն գումար տա, դա գումար է, դա փող է, որտեղ դրույքների թիվը շատանա, այդ նշանակում է փողը պետք։ Շնորհակալություն։ Այո։ Իդեպ բավականին շատ են համահունչ մտածումներ ուղղակի խնդիր։ Այո, կապված է Ռուզաննան ասեց, որ մենք շատ-շատ կուսակցություններ, ուրեմն իրենց բան։ Այո։ Ես անձամբ, ճիշտ եք ասել, ես անձամբ նույնն է, այո։ Ոչ, ես ձերը չեմ վերցրել, ես կառավարությանն եմ վերցրել, կառավարության ծրագրերն եմ նայել, և այնքան լավ բաներ կա գրած, հիմա ես գալիս եմ ասեմ, որ հեյ, կառավարություն, գրել ես, դու ես գրել, պարտավոր ես անել։ Շատ հիանալի, մենք էլ դա ենք ասում։ Դուք դա չեք անում, այմա դուք գրել եք, բայց չեք անում։ Չէ, կներեք, մի ասեք, այդպես, որտեղ մենք ձեր միջոցով ենք արել նաև շատ ծրագրեր և շարունակում ենք, մի ասեք, շնորհակալություն։ Հստակ եկեք կոնկրետ օրինակներով։ Տիկին Մուրադյան, մենք իրար հետ համահունչ ենք և համապատասխանում է մեր մտահոգությունը Տիկին Վախշյանի հետ։ Եվ ոչ միայն, այլ նաև տարբեր քաղաքական ուժերի նաև, երեք ես մի քննարկման ենք, մենք միացել։ Բարձրացած հարցերը, այո, կարծես թե մտահոգում է շատերին։ Եվ պիտի գտնել այդ հարցերի պատասխանները հենց մեր կուսակցության ծրագրում, որտեղ ասվում է, որ ուսուցիչը պետք է լինի պետության ուսուցչական կենտրոնում, եւ այդ դրույթը իրականացնելու համար մենք այսօր պետք է, ես բազմիցս բարձացել եմ հարցը, մենք նայում ենք ֆիննական կրթությանը, ճապոնական կրթությանը, չգիտեմ որ երկներում ենք փնտրում, ինչու է կրթության որակը բարձր, մեկ էլ արդյունքում տեսնում ենք, որտեղ ուսուցիչ այնտեղ հանրային արժեք է։ Ուրեմն պիտի բոլորը սկսենք, որ այդ հանրային արժեքը ունենանք։ Մի պահ ընդհատեմ ձեզ, բայց միևնույն ժամանակ հենց երեք երկրի վարչապետ Կարեն Կարապետյանը իրեն ուղված հարցի մանկավարժների աշխատավարձի բարձրացման հետ կապված, նշելով, որ մանկավարժներին չի տրվում արժանապատիվ աշխատավարձ, այնուամենայնիվ ասեց, որ այդ հարցին կանդրադառնան այս կոլապսից դուրս գալուց հետո։ Երբ ենք դուրս գալու այդ կոլապսից, մինչ այդ տեսակետ չեմ, որ ձեզ կոնկրետ հստակ թվեր ասեմ, բայց ես կասեմ, որ մենք այդ ամեն ինչը հաղթարելու եւ դուրս գալու արդեն ասացի, ճանապարհին ենք, որը մատնանշել ենք համանդրության փոփոխությամբ եւ որին մասնակից ենք դարձնում, արդեն պարապ սարապ ուժեր երկրում չենք ուզում լինել, ուղղակի խոսող եւ գնացող, ուզում ենք խոսողը գործանի եւ գործանելու լծակ ունենա եւ հնարավոր։ Շատ լավ, ուրեմն ես ամբողջ ծրագրի մեջ մի հատ թիվ չեք տեսնի, ժամկետ էլ չկա, մի հատ թիվ չեք տեսնի։ Ներողություն, ես որպես ընտրող ուզում եմ տեսնել, այո։ Հա, նույնակ ասում են, աշխատավարձի, բանը, նվազագույն աշխատավարձը կբարձրացնենք 100,000 դրամ։ Ինչի համար։ Չէ, չէ, մեր իմ մասին ասել։ Ինչի իման վրա է թիվ ասում, ոնց հաշվարկեցին։ Ասում ենք։ Ոնց կալ է դենց այդպես մոլորեցնող, ինչքոր։ Չէ, չէ, մոլորեցնող։ Տիկի Մուրադյան, բայց գոնե ձեր անելիքներին հասնելու ժամկետների առումով, ոչ ժամկետ նշված չէ, ուղղակի ցանկություններ են։ Հիմա ծրագրերը ընդհանրապես։ Դրանք ժամկետներով չեն։ Կուսակցությունը ընտրվեց 2007-ին, հստակ ժամկետներ կային 2007-ին հանրապետականի ծրագրում, հստակ ժամկետներ են։ Նայում ենք, նայում ենք միջազգային փորձը, կատարելագործում ենք մեր արած, այնպես չէ, որ այո, ես դա եմ ասում, ասում եմ, մենք առաջ ենք գնում, նայում ենք, վերանայում ենք։ Եվ ես այո, առաջ գնալա, իհարկե, եթե ես այսօր կոնկրետ սա կուսակցական ծրագիր ասա, գործողությունների պլանի։ Ռուսան, իջավ ասես ծևը սպիտակած, սպիտակած։ Եկեք Բախշյան, դուք ինձ լավ գիտեք, չէ՞, ծրագիրը բանից ինչո՞վ կարող ենք տարբեր, գործողությունների պլանից, որտեղ հստակ կնշվեն սրանց հետո ապա։ Տիկին Մուրադյան, գործողությունների պես կառավարության ծրագիրը։ Ես ընտրում եմ հանրապետական կուսակցությանը, առաջնորդվելով կրթական, ուրեմն, բարեփոխումների ձեր պլատֆորմով, եւ ես ակնկալում եմ, որ այնինչ դուք այս անգամ ներկայացնում եք ինձ որպես ընտրող, ակնկալում եմ, որ այս առաջիկա 5 տարիներին է վերաբերում եւ 5 տարվա ընթացքում պիտի իրականացվի, իսկ նրանք, որոնք ավելի երկարաժամկետ ծրագրեր են, երևի պետք է նշված լինի, այդպես միշտ կարող ենք ծրագրի նշել, որ ցանկանում ենք սա անել, հետո ասել, որ չստացվեց, բայց մեկը մենք ցանկանում ենք։ Առնվազն 2 ծրագիր պետական կառավարության 2 ծրագիր ես նշեցի, որտեղ գրված են իրարամերժ թվեր, ինչ ասես, նորմալ է։ Ես ուրիշ մի բան էլ մասին էլ եմ ուզում հիմա ասել, դա այն է, որ
Գյումրուց երեք ինձ հազանգել են, որ սկսել են դպրոցների շենքերի օպտիմալացում իրականացնել, Ռուսան։ Դրան պետք է շատ ուրախ լինել, մարդիկ կհաբեկված են, ինչ անենք, ոնց անենք, մեր դպրոցն են փակելու, կողքին են փակելու, դա չեն կարող, պիտի աշխատենք, կառավարությունը վերցնի ու դպրոցի շենքը կրթական նպատակի պիտի ծառայի, կամ կրթական նպատակը ներածնող այլ նպատակների որոնք հարիր են, դա կլինի ասեմ մշակութային, արտադասարանական եւ այլն, ուրեմն ուշադրենք դրանից, օրինակ արդյունքը ես հստակ գիտեմ, երկու դպրոց միացնում են իրար, դրա մասին չգիտեմ, այո, անպայման շատ լավ հարգելի բանախոսներ, մենք ինչպես տեսնում ենք, հարց կա, հա, հա, համեցեք, բարձրախոսի մոտեցեք, եթե կարելի է, խնդրեմ։ Բարև ձեզ, ներկայանամ Աննա Հարությունյան, բացահասարակության հիմնադրամներ, Հայաստանյան գրասենյակ։ Երկու հարց ունեմ, մեկը վերաբերվում է մեր կրթության ոլորտի զարգացման ծրագրերին, կոնկրետ նախորդ ծրագրի վերլուծությանը, պարզապես ուզում եմ իմանամ, պատրաստվում է մեր իշխող ներկայիս ուժը հանրապետական, դուք հարցը ձեզ եմ ուղում իհարկե, Տիկին Ռուզանը, եւ դաշտանցությունը իհարկե իդեմս մեր նախարարի, որևէ ինչ-որ մի վերլուծություն նախորդ ծրագրի հետ կապված ներկայացնել հանրությանը, եւ ինչպես դա կապվելու է 16-25 թվականների զարգացման ծրագրի հետ, որովհետեւ արդեն 2 տարի է մենք այդ ծրագիրը սպասում ենք, որ պետք է ընդունվի պետության կողմից, չի ընդունվում, բայց քանի որ կան բաներ, շատ կրկնվող բաներ, կուզենայինք իմանալ, արդյոք նախորդ ծրագիրը դուք վերլուծել եք, ինչ իրենք հասել, ինչի չեք հասել, ինչ իրենք մենք հասել, դա առաջին հարցն է, եւ երկրորդ հարցս վերաբերում է սոցիալական արդարության հարցին, արդեն երկուսից, Տիկին Բաղշյանի եւ ձեզ, Տիկին Մուրադյան, ճիշտ ասած, մի երկրում որտեղ որ պաշտոնական տվյալներով 30% ավել աղքատություն կա, եւ ել չենք ասում ոչ պաշտոնական տվյալներով, թե ինչքան է աղքատությունը, հերու չեն գնում, հերու ուրիշ միջազգային կամ կոնկրետ օրինակ մեր կազմակերպության հետազոտությունների տվյալները չեմ մեջբերում, մեջբերում եմ ԱՎՑ-ի ազգային վիճակագրական ծառայության տվյալները, թե ինչ կտրուկ տարբերություններ կան ըստ խավերի, ըստ բնակավայրերի, հա, աղքատ, ոչ աղքատ, ծայրահեղ աղքատ, քաղաք, գյուղ տարբերությունները, սարսափելի է, դա ոչ մեկ չի բանալը, դա մեր ազգային վիճակագրական ծառայության տվյալներն են։ Ինչպես ենք մենք կամ դուք, ես արդեն հասկանում եմ, որ հանրապետականը պատկերացնում է Իրանը ազգային ժողովում, բայց կարծում եմ, որ ինչ-որ վստահություն կա, այնուամենայնիվ ինչպես եք դուք պատրաստվում այդ հարցը, սոցիալական արդարության հարցը լուծելու նոր ազգային ժողովում, ինչպես մենք կարող ենք ապահովել մեր աղքատ եւ հատկապես ծայրահեղ աղքատ երեխաների իրավունքը, կրթության իրավունքը բոլորի համար, եւ ձեր ծրագրային հիմնական դրույթը որակյալ կրթությունը հասանելի լինի յուրաքանչյուրին։ Առաջին հարցը ուզում եմ հիշեցնել, որ հա, համեցեք, լավ, առաջին հարցը վերաբերում է կրթության զարգացման ծրագրին, ես այստեղ շատ այսպես ուզում եմ կիսել ձեր մտահոգությունը այն առումով, որ կրթության զարգացման ծրագիրը իրոք կրթության հենքն է, եւ պետք է կարողանանք դրան մենք շատ լուրջ ուշադրություն դարձնենք, եւ մենք էլ բազմիցս այս վերջի 10 տարվա ծրագրի հետ կապված քննարկումներ են կարել, առաջարկներ են ներկայացել, բայց դեռևս ծրագիրը վերջնական տեսքի չի, որովհետեւ փոփոխություններ եղավ կրթության նախարարությունում, երևի նոր մոտեցումներ, նոր նախարար, արդեն նոր դրույթներ, նոր աշխատախումբ, եւ մի խոսքով հուսանք, որ շուտով կունենանք վերջնական այդ տեսքը, նոր բաներ փոխվեց։ Հիմա տեսեք, ես համաձայն եմ ձեզ հետ, որ մենք պիտի ունենանք վերլուծություն, եւ շատ կուզեի, որ այդ վերլուծության համար մենք դիմենք կրթական հաստատությունների այն կառույցներին, որոնք որ պիտի զբաղվեն
նման փաստաթղթեր վերջացավ։ Պաստավորապես ոչ թե արդ օգտագործենք նրա համար, որ տիկին Բաշանակրտյան ազգային ինստիտուտի ներկայացա ու կրակը չնկավ այստեղը, բայց կուզեի, որ այդ հարցին ինքը պատասխաներ։ Կրտյան ազգային ինստիտուտը ունի նման վերլուծություն, որտեղ դա պահանջվում է, դա իրենց գործառույթների մեջ է, առաջի փուլի զարգացման ծրագիրը վերլուծել եւ դրա հիման վրա մատնանշել մյուս փուլը, բայց ասեմ շարունակականության մասով ձեզ ուղղակի պատասխանեմ, կրթական գործընթացը, կրթությունը ինքը ընդհանրապես միանգամյա ծրագրեր չեն։ Կրթության գործընթացը ինքը շարունակականություն է նախատեսում եւ պահանջում։ Եվ հնարավոր է, որ լինեն ծրագրեր, ասենք օրինակ հայնասիրական դաստիարակության ուղղությամբ, օրինակ հոդա չվերջացավ 10-15 թվականների ծրագրում, պետք է շարունակությունը գտնի նաեւ ծրագրի մյուս մասում։ Արժեքային կրթության վերաբերյալ դրույթներ կան, դե հոդա չվերջացավ, ուղղակի պետք է լինի հաջորդ ծրագրի մեջ մենք ակնկալում ենք, որ կլինի ոչ թե նույնությամբ այդ դրույթի կրկնությունը, այլ կլինի գոնե դրա մեջ զարգացման միտումը։ Լավ, այ դա ենք ակնկալում։ Երեկ էլ այդ հարցը եղավ, երբ որ մարդիկ փորձեցին ներկայացնել, որ մենք գրել ենք մի բան նախորդ զարգացման ծրագրում, եվրոպական կրթական տարածքում մեր, ասենք, անելիքների մասին, եւ նույնը գրել ենք այս ծրագրում, բայց հետո երբ ես ընթերցեցի բառացի, թե ինչ է գրված, այստեղ զարգացման միտումը նշված էր, որ պիտի շարունակենք ակտիվ մասնակցել նրան, ինչ արդեն ունենք։ Ես ցույց տամ, որ նույն ձևով, նույն մոտեցումով կլինի նաեւ այս ծրագիրը։ Իսկ այն փաստաթղթերը, որոնք հիմա կխոսեմ, այն փաստաթղթերը, որոնք վերաբերում են կրթության որոշակի ոլորտների վերլուծությանը, կուզեի նաեւ որպես մասնագետ եւ ոլորտի նաեւ պատասխանատու եւ կոնկրետ այն հաստատության պատասխանատու, որը պիտի զբաղվի այդ գործով, Տիկին Բաշյանը ինձ օգներ եւ տեղեկատվություն տար։ Հիմա սոցիալական արդարության մասին։ Ես պիտի նաեւ այս պահին փորձեմ զուգահեռներ բերել մի շարք կուսակցությունների ծրագրերից, որտեղ առանցին օրինակ սոցիալական ծրագրեր են առաջարկում կրթության ոլորտում լուծելու։ Օրինակ բուհերի ուսանողների, անապահով ուսանողների վարձավճարի խնդիրը, որ պիտի տան, օրինակ բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների վարձավճարից ազատելու խնդիրը։ Ուրեմն սրանք ծրագրեր են, որոնք մենք արդեն իրականացնում ենք։ Այս սրա վրա եմ ուզում ասել, որ մենք եկեք ասենք ոչ թե ամեն ինչ ոչ մի բան չկա, հիմա մենք եկել ենք մաքուրեջից ամեն ինչ անելու ենք, այլ պետքա ճիշտ եւ ռեալ ներկայացվի նաեւ հանրությանը։ Ասենք, որ այսօր պետությունը արդեն շատ բուհերի ուսանողների փոխհատուցում է 50-100% վարձավճարը։ Շատ դեպքերում մենք սոցիալապես անապահով ընտանիքներ օգտվում են նպաստներ, բայց մեր ծրագրում կոնկրետ հիմա մենք առանձնացրել ենք եւ սոցիալական արդեն նպաստներն ու ընդհանրապես սոցիալական ծրագրերից օգտվողներին ուզում ենք այնքան հասցեական ծրագրեր իրականացնել, որտեղ սովորում են այդ ընտանիքներում աշակերտներ, սովորում են ուսանողներ, եւ եթե նրանց սոցիալական կարգավիճակը մեկը մյուսից շատ քիչ է տարբերվում, անկապ կարողանան իրենց համապատասխան, ասենք, օգտվել նպաստից, ոչ թե մեկի մյուսի համեմատ անտեսվի։ Հասցեական սոցիալական ծրագրեր են իրականացում, դա ամրագրված է եւ դա արդեն սկսված է, եթե նայեք նախարարության նաեւ գործառույթներում։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես, ես պիտի ասեմ, որ այ մենք եւս մի կարեւոր ձեռքբերեցանք, որի մասին չխոսեցինք իրար հետ, դա կրթության ոլորտում ներառական կրթության ծրագրի ներդրումներ, որը դա եւս ես համարում եմ մեր կարևորագույն ձեռքբերումներից մեկը, որը դարձյալ թղթի վրա գրված, դարձյալ փորձեցինք սկսել, բայց կարող ենք ասել, որ այսօր այդ ծրագրին տրված գումարները անտեղի են, որովհետև չի ասել, որ ծրագիրը ամբողջությամբ հաջող է, շատ խնդիրներ կան այդ նույն դրամաբանությամբ, ինչպես ավակ դպրոցներին, նույն դրամաբանությամբ, ճիշտ եք դուք, այսինքն չենք կարող ասել, որ այսօր արդյունք ամբողջովին այդ ներառը ոչ չկա, բայց ոչ չկա, կա կանարված քայլեր եւ մեծ քայլեր, սա պետք է տեսնել, ռեալ գնահատել եւ շարժվել առաջ, բայց ասել, որ բարելավելու ուղղությամբ անելիքներ շատ ունենք։ Տիկի Մուրադյան, շնորհակալություն ներառական կրթության հետ կապված, իհարկե կխնդրեմ նաեւ հարցերին պատասխանել եւ անդրադառնալ ձեր ծրագրում, Տիկին Բաշյան, դուք առաջարկում էիք մարզային մանկավարժական համալսարաններում պետք է բացվեն համընդհանուր ներառական կրթության քաղաքականությունից բխող մասնագիտացումների որակավորում ապահովող ֆակուլտետներ, այ կխնդրեմ նաեւ սրա մասին։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ կրթության ազգային ինստիտուտի կանոնադրության մեջ, գործառույթների մեջ, Տիկին Մուրադյան ջան, ձեր հանձնարարականը չկա։ Կրթության ազգային ինստիտուտի կանոնադրությունը հստակ ասում է, ինչ պիտի անի։ Հետևաբար դա չգիտեմ որտեղ պիտի փնտրեք։ Զարգացման ծրագրի հետ կա։ Չէ, այդպիսի բան չկա։ Կրթության զարգացման ծրագիրը կրթության նախարարության համապատասխան, չգիտեմ, մարդիկ ունի, բաժիններ ունի, իրենք պիտի անեն։
Կրթության զարգացման տարբեր տարիների ծրագրեր առաջին ծրագիրը 30%-ով է իրականացել։ Դրանից հետո չի եղել, մեկ էլ 11-15-ն են ունեցել, չգիտեմ 10%-ով իրականացավ թե չէ, որտեղ չկա իսկապես վերլուծություն եւ շատ հետաքրքիր կլինի, հա, ես օրինակ ազատ ժամանակ ունենամ, եթե չանցնեմ պատգամավոր, նստելու եմ ինքս այդ վերլուծությունն անեմ։ Ինչ վերաբերում է սոցիալական բանին, երեխային կրթություն եւ ինչպես օրենքն է պահանջում, որակյալ կրթություն չապահովելը բռնություն է երեխայի նկատմամբ։ Եվ շատ-շատ երեխաներ ցավոք սրտի այդ տարածաշրջաներում, գյուղերում եւ այլն զրկվում են ոչ թե որակյալ, այլ տարական կրթությունից։ Երեք կարդացի, որ Սյունիքի մարզում, թե Լոռու մարզում 200 մանկավարժի պակաս կա։ Որտեղ մանկավարժ չկա, այնտեղ կրթություն չի կարող ունենալ։ Իսկ եղածները կարքին չեն կրթությունը իրականացնում։ Չեղած դեպքում, այո, այս խնդիրը շատ լուրջ է։ Հիմա տեսեք, մենք եթե հավասար հնարավորություններ չենք ապահովում յուրաքանչյուր երեխայի կրթություն ստանալու համար, հավասար հնարավորություն, այսինքն դպրոց, միջավայր, տաքություն, ուտելիք, հագուստ եւ այլն, այո, ընդ որում ասենք հասարակության հերթական անգամ, որ կրթվելու կարիքը 6-րդն է երեխայի մոտ։ Դրանից առաջ պետք է երեխան կուշտ լինի, տակտեղ լինի, շրջապատված լինի եւ այլն եւ այլն, նոր այդ դեպքում կսովորի։ Եթե այդ առաջին 5-ը չկան, ինքը չի սովորելու։ Այս հավասար հնարավորությունները ապահովելը պետության պարտականությունն է։ Չի անում փաստորեն այդքան երեխաների նկատմամբ, պետությունը իր պարտավորությունը չի անում։ Մի վարկյան ուտել։ Հա, ինչու՞ միասա։ Հա, մեր տաքսնունդի ծրագիր ենք անում, որը երբեք չենք մտածի կամ երազի, որ կարող է հնարավորություն ունենանք տարական դասարաններում մի ամբողջ մարս, Արարատի մարս, Սյունիքի մարս, Ազգերի մարսում կարողանանք, որը Արարատ, այո, 3 մարտը արդեն սկսել ենք տաքսնունդի ծրագիրը, այսինքն տեսեք, հարցերը լուծվում են, այ բաներ եք ասում, որոնք հիմա այս ընթացս եմ հիշում եւ փորձում ենք իմի վերել մեր։ Այմար, ճուզողը մենք լինենք, Ռուզան ջան։ Մենք արդեն, գիտեմ, որ դուք դրանից իհարկե, բայց հարգելի բանախոսը, մենք արդեն ամփոփում ենք, կխնդրեմ հարցի ավարտել ձեր պատասխանը։ Բայց բուհերի հետ կապված հենց երեք Facebook-ում աղմուկ էր Երևան պետական համալսարանում մարտական գործողությունների մասնակցած գրքույկում գրված Դավո անունով տղային չի բանամ զեղչում պետական համալսարանը, ի գիտություն ասեմ, գնա պատգամավոր ես, դրանց գլուխը ճարտի։ Ներառական կրթության հետ կապված ասեմ, ժողովուրդ, իսկապես սա մեր պետության դեմքը պարզանող շատ կարևոր ծրագիր է, ճիշտ այնպես, ինչպես Հայաստանը 95 թվականին իրեն հայտարարեց ժողովրդավար պետություն։ Նույն, հիմա ինչքանով ենք ժողովրդավարությանը հասնում, այնքանով էլ ներառական կրթությունն ենք կարողանում իրականացնել, բայց կարելի է ժողովուրդ, քանի որ մեջն եմ, կարելի է ընթացքի քայլերը այդքան անգրագետ չանել։ Եթե այդ քայլերը անգրագետ չարվեր, այսինքն այդ բացասված չափականակի մտածված խելամիտ չափորոշիչները տրվեր, ոչ մի տնօրեն չէր վերցնի տրանսպորտի գումարը, ինչ ուզում ես, ոնց ուզում ես ծախսում ես, մեկը մի խոսքով։ Այո, հիմա ազատեց, բայց լիքը բայցեր կան։ Ինչ վերաբերում է մասնագիտացումներին, այսօր Սյունիքի մարզը արդեն համընդհանուր ներառման է անցել, բայց մենք մասնագետների շատ լուրջ խնդիր ունենք։ 2 տարի է պարոն Աշոտյանից սկսած, Լևոն Մեմկրչյանը վերջացած, քանի անգամ գնացել ենք, ասել ենք, ժողովուրդ, այդ համասարաններում, Գորիսի, Իջևանի, Գյումրու եւ այլն, բացեք այդ ֆակուլտետները, ապահովեք, մասնագետ չունեն։ Պարզում եմ, մասնագետ։ Շատ լավ, շնորհակալություն, իհարկե շատ կան խնդիրներ, բայց ես ուզում եմ, որ մեկին ամեն դեպքում անդրադառնանք, կխնդրեմ համառոտ,
սա իհարկե մասնագիտական շատ էսպես բան չի, բայց տեսանելի դիրույթում է եւ կարծում եմ կարեւոր ազդեցություն ունի։ Տիկին Մուրադյան, Ազատ դեմոկրատների ծրագրում այդ մասին հիշատակումներ կան, հարցս հետեւաբար ձեզ եմ նախուղում, այ երբ ենք մենք ունենալու իրապես ապա քաղաքականացված բուհեր, որտեղ խորհրդի նախագահները չլինեն այս կամ այն բարձր պաշտոնյաները, եւ որքան էլ ֆորմալ առումով ասվի, որ բուհերը զերծեն դրանից, մենք էլ կարծում եմ, դուք էլ գիտեք, որ դա այդպես չի։ Ինչպիսին է ձեր մտածումը, օրինակ դաշնակցական նախարար Լևոն Մկրտչյանը, կարծեմ, նման առաջարկության մասին բարձրաձայնեց, այո, բայց ընթացք չեղավ։ Հիմա ձեր մտածումը կխնդրեմ։ Ձեր մտածումը, կասեք հեսա քիչանց, խնդրեմ։ Հնարավորապես ցանկացած օրենք ունենում է գործուն կիրառություն այն դեպքում, երբ այդ օրենքը մեր գիտակցության մեջ, մեր մտածողության մեջ հասնում է այն մտածողության բուրգի, այն բարձր մակարդակին, այսինքն ոչ թե դա մենում է սոսկ որպես տեղեկատվություն, այլ դա դառնում է արդեն մեր արժեքային մասը եւ մենք կրում ենք դրա, դա ամբողջ իմաստով։ Այսօր մեր քաղաքացիական հասարակությունը ինքնին արդեն հենց այդ արժեքային իմաստով բավականին առաջ գնացած հասարակություն է։ Եվ դա է վկայում նաև խոսքի ազատությունը մեր երկրում, ժողովրդավարությունը, մենք չենք կարող ասել, չէ՞, որ մեր հարևան երկրների համար մենք բավականին առաջ չենք, շատ առաջ ենք։ Այ երբ որ մենք մեր գիտակցության մեջ կկարողանանք, մենք կկարողանանք, մեր ոչ միայն, մենք կկարողանանք մեր գիտակցության մեջ ամրագրել, որ ինչպես նշվեց նաև դպրոցների խորհուրդների պարագայի միջայլոց հարցը բարձացվեց, եւ ես այդ հարցի հետ համաձայն եմ, ինչու, որովհետեւ դպրոցների խորհուրդների մեջ, եթե կա այսօր ձևական բնույթ, այդ ձևականությունը պիտի փոխվի, եւ խորհուրդը պիտի լինի իրոք։ Մենք որ Սերսարքսյանը չլինի ԵՊՀ խորհրդի նախագահ։ Ես չեմ գտնում դրա մեջ, ոչ, ես չեմ գտնում դրա մեջ, ոչ թե կոնկրետ օրինակով, այլ ես չեմ գտնում դրա մեջ, եթե ասեմ յուրաքանչյուր խորհրդի անդամ տեղում ինքը իր գործառույթը անի, ես էլ մանկավարժական խորհրդի անդամ եմ, մանկավարժական համասան, ինչպես Տիկին Բախշյանը։ Քանիցս եմ բարձացրել հարցեր, դուք եք եղել ռեկտորի զեկույցի ժամանակ, որոնք մտահոգել եմ ես որպես կրթության մարդ, այսինքն եթե դու ակտիվ դիրքորոշում ունեցող անդամ, Տիկին Բախշյան, շատ լավ, ինչ չեք լսել, ֆակուլտետի փակման հետ կապված հարցում չեք եկել դուք, ուրեմն բացակայում։ Հարուսահակյանինով դեմք վերցրեց, մենակ ես գտնեմ քաղաքական դիրքորոշումը, դա մարդու այն կարևորագույն արժանիքը, որ պիտի ունենա ցանկացած առավել եւս հասարակական գործունեության մեջ, որ բայց պարտադիր է, որ խորհրդի նախագահները լինեն։ Դրանից օրինակ, եթե չլինելու դեպքում ասեմ, եթե լինի բոլորիս քաղաքացիական բարձր գրագիտությունը, այդտեղ ով կլինի խորհրդի նախագահ եւ չլինի, մենք արդեն հղումը չենք անի դրան։ Հարցերը կբարձրացնենք նաեւ որպես խորհրդի անդամներ, եւ որքան բարձր պաշտոնյա, միգուցե այնքան ավելի պատասխանատվություն ենք ստեղում ներսից ճանոթանալու խնդրին եւ ներսից փորձելու, ասենք, մոտիկից փորձելու ավելի կոնկրետ աջակցություններ կա ցած խնդիրներին։ Որը է բարձր պաշտոնյա։ Միայն նրա համար, որ ինքը բարձր պաշտոնյա է, չպիտի վերաբերմունքի արժանանա, սա միանշանակ։ Հետևաբար, ուրեմն անձը կարևոր չի, այնտեղ գրենք նախագահ, դնենք գլխին, չէ, չենք ուզում այդպես։ Զարմանում եմ, բայց ես նոր բուհերի մասին օրենքի նախագիծը տեսել եմ, և առաջի տարբերակում ոչ մի ձևով դրա մասին չկար, հետո անձամբ բարձաձայնել եմ, աղմկել եմ, որտեվ գիտեք, անցյալ տարվա ապրիլին հատուկ ես էլ չգիտեմ ոնց հայտնվեց այդ խմբի մեջ, գնացինք Գերմանիա, որ ուսումնասիրենք այնտեղի փորձը, ու ինձ թվում էր, գանք պիտի այդ փորձը դնենք, նայում եմ նախագիծը ոչ մի կապ չունի մեր տեսածի հետ, երբ որ խոսեցինք, ասինք էս ինչի համար գնացինք, էսքան փորձ ծախսեցիք մեր վրա, հետո հիմա էս վերջին նախագիծը արդեն հստակ, բավական հստակեցումն չնայած այնտեղ շտկերով շատ բաներ կա, բայց համենայն դեպս կառավարման տրամաբանությունը, կառավարման խորհրդի տրամաբանությունը փոխված է իոքուտ, եւ հստակ գրված է, պաշտոնյաները չեն կարող լինել։ Շատ լավ, այս վերջին տարբերակում է գրված, դեռ չկա, չէ, դեռ չի, ազգային ժողով չի գնացել, հա, ամենավերջինը, որ կարող է փոխվել իմ այդ դրույթը։ Շատ լավ, փոխվում է, չէ, մի բան է, լավ, հիմա կառավարման խորհուրդներում, քանի դեռ
այն օրենքներում փոփոխություն չի եղել, որտեղ տնօրենը աշխատանքային պայմանագիր չպետք է կնքի մարսպետի հետ, այլ պետք է կնքի կառավարման խորհրդի, որակը չի փոխվելու։ Կառավարման խորհուրդը նախնդեղ պետք է լինի դպրոցի բանը մեծամասնությունը, երկու ծնող, երկու ուսուցիչ, երեք հոգի համայնքից եւ այլն, որ դպրոցը ծանրակշիռ լինի։ Բռնեցին մի գիշեր ու ազդիվ խոսքը ես գիտեմ նույնիսկ ինչից հետո, բարդ 8 հոգի դարձրեցին կարգում եւ ցենց դպրոցի կառավարման խորհուրդը դարձավ համաճիկների թատրոն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ ձեզ, իհարկե կային նաեւ բազմաթիվ այլ հարցեր, որոնց հետ կապված կային հետաքրքիր առաջարկներ ձեր նախընտրական ծրագրերում, բայց այսքանով մեր այսօր վակնարկումը ամփոփենք։ Շնորհակալ են ձեզ հարգելի բանախոսներ մասնակցելու համար, շնորհակալություն նաեւ ձեզ հետևելու համար, ցտեսություն։